Հունիսի 2-ին կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դեպի Ռուսաստան հայկական ապրանքների արտահանման խնդիրը քաղաքական իմաստով կարելի է լուծված համարել եւ մնում է դրա պրակտիկ իրականացումը։ Ի դեպ, Գով.am-ում պաշտոնական հաղորդագրության տեքստում այդ միտքը, այդ պնդումը նույնիսկ վերնագիր էր տարվել։ Այսօր օգոստոսի 13-ն է, խնդիրը լուծված չէ, բազմաթիվ հայ տնտեսվարողներ տխուր փաստի առաջ են կանգնած։ Ի վերջո, ինչու այդ խնդիրը մինչև օրս չեք լուծել։ Արդյոք Ռուսաստանը ի վերջո Հայաստանի առջև որևէ քաղաքական պահանջ է դրել, թե հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը արել է հայտարարություն ու պնդում, որը իրականության հետ կապ չունի։ Հարցի երկրորդ հատվածին ինձ թվում է դուք ավելի լավ կպատասխանեք, իսկ ինչ վերաբերում է արտադրողներ, մեր հայրենակիցների, տնտեսվարողների խնդիրներին, որոնք բախվել են վերջին շրջանում, գիտեք, որ կառավարությունը ջանքեր է գործադրում այդ ուղղությամբ, կան կառավարության հաստատված ծրագրեր, նաև այլ դեպի այդ արտադրանքը, գյուղատնտեսական արտադրանքը, այլ արտադրանքը, այլ տարածաշրջաններ ուղղորդելու եւ հարմարեցնելու հարցեր են քննարկվում եւ լուծվում եւ արվում։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ այս հարցի կարգավորմանը, Հայաստանը համբերատարորեն կշարունակի խոսել մեր ռուս գործընկերների հետ եւ փորձի գտնել լուծումներ։ Հայաստանի կառավարությունը սա անում է։ Դուք տեսաք, որ վարչապետ Փաշինյանը նաև Ղրղզստանում մասնակցեց Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի նիստին եւ քննարկեց այս հարցի կարևորությունը եւ Հայաստանի դիրքորոշումները ներկայացրեց եւ ի վերջո սա վնաս է ոչ միայն եւ ես վստահ եմ, որ այդ ընկալումը կա նաև Եվրասիական տնտեսական միության մեր մյուս գործընկերների մոտ, որ այս իրավիճակը ոչ միայն վնասում է Հայաստանի Հանրապետությանը, այլ նաև կառույցին եւ անդամ պետություններին։ Արձագանք։ Խանդանյան, դուք իմ հարցին ըստ էության չպատասխանեցիք։ Ես ձեզ հարցրել էի, թե ինչու մինչև այժմ խնդիրը լուծված չէ եւ արդյոք Ռուսաստանը որևէ քաղաքական պահանջ է դրել Հայաստանի առջեւ։ Ձեր պատասխանից դատելով ես կարող եմ արձանագրել, որ փաստորեն Նիկոլ Փաշինյանի խոսակցությունը ռուս գործընկերների հետ կարծես թե չի ստացվում։ Ճի՞շտ եմ։ Այդ խոսակցությունը շարունակական է եւ կշարունակվի, իսկ ինչու դեռ խնդիրը լուծված չէ, դա պարզ փաստ է, որովհետեւ Ռուսաստանը դեռ չի թույլատրում Հայաստանի արտադրողներին իրենց ապրանքները ներմուծել Ռուսաստան։ Երբ հուսով եմ առաջիկայում առիթ կունենանք նաև մեր ռուս խորհրդարանական գործընկերների հետ շփվելու, ես առաջարկում եմ նաև այդ հարցը, ձեր հարցի երկրորդ մասը, արդյոք այդտեղ քաղաքական պահանջ տալ ռուսաստանցի մեր գործընկերներին։